Համար երեկո հիմնական թողարկման բիթերում է ՄՈԱՄԲ-ն հայերեն, ես Անժելա Սարոյաննը։ Վրաստանում շարունակում է նոր կորոնավիրուսի ներքին տարածումը։ Պարտադիր հետևեք քանդնարարականներին, այսինքն կրեք դիմակ, պահպանեք սոցիալական հեռավորությունն ու անձնական հիգիենան։ Նախորդ օրվա ընթացքում COVID-19-ը հանգեցրել է եւս 14 մարդու մահվան։ Վրաստանում հաստատվել է վարակի 1872 նոր դեպք, որից 913 դեպքը կապված է Թբիլիսի, 337-ը Իմերեթի, 296-ը Աջերիայի, 89-ը Քվեմո Քարտլի, 54-ը Շիդա Քարտլի, 32-ը Գորիայի, 90-ը Սամեգրելոզ Մոսվանեթի, 13-ը Կախեթի, 30-ը Մցխեթամ Թիանեթի, 11-ը Սամցխել Ջավախեթի, 7-ը Ռաջալեչխումի և Քվեմոսվանեթիի հետ։ Նրանցից 401-ի առողջական վիճակը գնահատվում է ծանր, որոնցից 117-ը գտնվում է արհեստական շնչառության ներքո։ Հիվանդությունների վերահսման կենտրոնի ղեկավարը կարծում է, որ նոր կորոնավիրուսի տարածման գագաթնակետը կլինի նոյեմբերի 2-րդ և 3-րդ շաբաթների ընթացքում։ Առողջապահության նախարարը հայտարարել է, որ երկրի առողջապահության ոլորտը պատրաստ է կառավարել իրավիճակը։ Ցավոք, ավելանում է վարակակիր բժիշկների թիվը, մահացածների թվում է շտապօգնության բրիգադի 1 բժիշկ։ Բժշկական անձնակազմի առումով կառավարությունը սկսում է վերապատրաստել բժշկական համալսարանի ուսանողներին։ Նախորդ օրերի համեմատ Աջերիայում վարակի նոր դեպքերի թիվը նվազել է։ Վերջին 24 ժամվա ընթացքում տարածաշրջանում հաստատվել է կորոնավիրուսի 296 նոր դեպք։ Մարզում ընդհանուր առմամբ կա 4000 վարակակիր, այդ թվում 657-ը բուժում է ստանում COVID կլինիկաներում։ 80 պացիենտի առողջական վիճակը գնահատվում է ծանր, 23-ը արհեստական շնչառության ներքո է։ Ապակինվել է 186 վարակակիր, ընդհանուր առմամբ Աջերիայում COVID-19-ը հաղթահարել է 6810 քաղաքացի։ Սա այդ մեկտեղ վերջին 24 ժամվա ընթացքում մարզում մահացել է 2 վարակակիր, ովքեր բուժում էին ստանում Բաթումի հանրապետական հիվանդանոցում։ Բժիշկների խոսքով երկուսն էլ ունեցել են ուղեկցող հիվանդություններ։ Այս տարվանից համաճարակի կառավարման գործընթացում ներգրավվում է մասնավոր ապահովագրության ոլորտը։ Ապահովագրական ընկերությունների ընտանեկան բժիշկները հեռախոսային խորհրդատվություն կտրամադրեն վարակի մեղմ կամ ասիմպտոմիկ ձևերով ապահովագրված տերերին, որոնք բուժում են ստանում տնային պայմաններում։ 55 ընտանեկան բժշկի հետ քաղաքացիները կարող են կապ հաստատել 112 համարի միջոցով։ Այն պարագայում, եթե վիճակը վատանա, ընտանեկան բժիշկը որոշում կայացնի հիվանդին տեղափոխել բժշկահաստատություն, թե ոչ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը փոփոխություն է կատարել 45-րդ բանաձևում։ Փոփոխությունների համաձայն ինքնամեկուսացված ընտրողներին լրացուցիչ 1 օր է տրվում կենտրոնական ընտրական հանձնաժողովի տեղեկատվական կենտրոն զանգահարելու և քվեատուփի ծառայություն պահանջելու համար։ Փոփոխությունների համաձայն ինքնամեկուսացված անձինք շարժական քվեատուփ կկարողանան պահանջել հոկտեմբերի 27-ի առավոտյան ժամը 10:00-ից 14:00-ան միջև։ Նախաձեռնության հեղինակը Եվրոպական Վրաստան կուսակցության անդամ Դավիթ Գուրգենիցեն է։ Տեղեկացնենք, որ այսօր 22:00-ին պետք է ավարտվեր ինքնամեկուսացված անձանց համար շարժական քվեատուփի պահանջի վերջնաժամկետը։ Հայաստանն ու Ադրբեջանը շարունակում են միմյանց մեղադրել հրադադարի համաձայնագիրը խախտելու մեջ։ Կողմերը տեղեկություն են հրապարակում հակառակորդի հարձակումների մասին։ Ադրբեջանի նախագահն ասել է, որ երկրի բանակը վերահսկողություն է հաստատել ևս 17 գյուղի վրա։ Միևնույն ժամանակ Ալիևն ասում է, որ Բաքուն կատարում է Վաշինգտոնում ձեռքբերված հրադադարի պայմանագիրը։ Ադրբեջանի ղեկավարը սպառնացել է, որ արտաքին ագրեսիայի դեպքում Ադրբեջանը կօգտագործի երկրի տարածքում տեղակայված թուրքական կործանիչներ F-16-ը։ Հայաստանն էլ հայտնում է, որ ադրբեջանական բանակը ավիահարված է հասցրել Մարտունի քաղաքի ուղությամբ։ Հայաստանի վարչապետի խոսքով հայկական կողմը շարունակում է խստորեն պահպանել հրադադարի ռեժիմը, իսկ ադրբեջանի կողմից հրադադարի ռեժիմը խախտելու մեղադրանքները սադրիչ են։ Հիշեցնենում, որ անցած գիշեր Հայաստանի և ադրբեջանի արտաքին գործերի նախարարները համաձայնության են եկել Լեռնային Ղարաբաղի տարածքում հրադադարի ռեժիմի պահպանման համար մարդասիրական նպատակներով։ Ամերիկայի Միացյալ Նահանգները չունեն շքեղություն անտեսելու Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը։ Այս վերնագրով հեղինակային հոդված է հրապարակել ամերիկացի գեներալ, Եվրոպայում Ամերիկայի Միացյալ Նահանգների ուժերի նախկին հրամանատար Ֆիլիպ Բրիդլավը։ Ինչպես գրել է ԱՄՆ բարձրաստիճան ռազմական պաշտոնյան, նախագահական ընտրություններին ընդառաջ շատ ամերիկացիներ անտեղյակ են Հարավային Կովկասում վիճահարույց Լեռնային Ղարաբաղի տարածաշրջանի հակամարտության վերսկսման մասին, որն արդեն հարյուրավոր կյանքեր է խլել։ Գեներալը կարծում է, որ Ամերիկայի Միացյալ
հասանանքները պետք է ավելի ակտիվ դիվանագիտություն ծավալեն, որպեսզի աղետը կանխվի։ Միևնույն ժամանակ Բրիդլավը բարձր է գնահատել պետքարտուղար Մայք Պոպեոյի ջանքերը խորհրդակցությունների նպատակով Վաշինգտոն հրավիրելու հակառակող կողմերի։ Նրա խոսքով համաշխարհային առաջնորդները պետք է լրջորեն քննարկեն Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման վերաբերյալ Վրաստանի նախաձեռնությունը։ Վրաստանի առաջընթացը դեպի արևմտյան արժեքներ տանող ճանապարհին և եպի ուժեղ աջակցությունը ՆԱՏՕ-ին Աֆղանստանում հաստատում են մեր ջանքերի նպատակահարմարությունը։ Այսօր Վրաստանը պատրաստ է իր ներդրումն ունենալ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացում և մաս կազմելու այս գործընթացին։ Արևմտյան առաջնորդները պետք է լրջորեն քննարկեն այս առաջարկը և գնահատեն հակամարտության կարգավորման ուղղությամբ տարածաշրջանում վստահելի երկրի ջանքերը, գրել է Բրիդլավը։ Ընտրությունների օրվա մոտենալու հետ մեկտեղ ավելանում է սադրանքների ռիսկը և մեծանում է ստերի տարածման ինտենսիվությունը։ Մեկ անգամ ևս կոչ ենք անում բոլոր քաղաքական սուբյեկտներին զերծ մնալ գործողություններից, որոնք կարող են բացասական ազդեցություն ունենալ ընտրական միջավայրի վրա, ասել է վրացական երազանքի գործադիր քարտուղար Իրակլի Կովախիձեն։ Իշխող կուսակցության շտաբում տեղի ունեցած ճեպազրույցի ժամանակ կարևորվել է խաղաղ նախընտրական շրջանի անհրաժեշտություն։ Լեյբորիստական կուսակցության ղեկավարը Թելավիում հանդիպում է անցկացրել աջակիցների հետ և առաջադրել Ախմետա Թելավի Ղվարելի Լագոդեխի ընդրատարածքում մեծամասնական ընդրակարգով պատգամավորի թեկնածու Նիկոլոս Վարդոշվիլու։ Նա Թելաշվիլին համախոհների ներկայացրել է նաև կուսակցության նախընտրական ծրագիրը և խոսել այն խնդիրների լուծման ուղիների մասին, որոնց մասին լեյբորիստական կուսակցությունը հոգ կտանի հաղթանակի դեպքում։ Լեյբորիստական կուսակցության ղեկավար Շալման Թելաշվիլին քննադատել է վրացական իրազանքի կառավարությունը և նրանց 8-ամյա գործունեությունը։ Վերջինս իր համախոհներին կոչ արել ակտիվ լինել ընտրություններում առկա ռեժիմը փոխելու նպատակով։ Ազգային շարժումը և Միացյալ ընդդիմություն միասնության մեջ ընտրական բլոկի ներկայացուցիչները Ղվարելիում հանդիպել են աջակիցների հետ։ Նրանք գնահատել են վրացական երազանք կուսակցության կառավարումը և լսարանի հետ խոսել իրենց ծրագրերի ու գերակայությունների մասին։ Նրանց խոսքով Կախեթիում բոլոր կարևոր նախագծերն իրականացվել են Միխայիլ Սակաշվիլու թիմի կողմից։ Վերջիններս մեկ անգամ ևս տեղացիներին ներկայացրել են Կախեթիի մեծամասնական ընտրակարգով պատգամավորի թեկնածու Ներ Լևան Բեժաշվիլուն և Գյորգի Բոտկովելին։ Միխայիլ Սակաշվիլն էլ արցանց դիմել աջակիցներին և խոստացել իրականացնել տարբեր նախագծեր։ Գորիում վրացական երազանք ժողովրդավարական Վրաստան կուսակցությունն անցկացրել է 2020 թվականի նախընտրական ծրագրի 4-րդ թեմատիկ շնորհանդեսը։ Շնորհանդեսին ներկայացրել են արտաքին քաղաքականության, հաշտեցման, ժողովրդավարական կառավարման, օրենքի և կարգի պահպանության, անվտանգության և պաշտպանության ծրագրի ուղղությունները։ Եվ ամփոփելով այսօրվա թողարկումը, Թբիլիսիում ավարտվել է 27 ժամյա շրջագայությունը ողջ արևմտյան Վրաստանով, որը նախորդին սկսել էր Աղմաշենեբելի շինարարի ռազմավարություն կուսակցության թիմը։ Շրջագայության շրջանակներում Գյուրգի Վաշազեն թիմի հետ շրջել է ավելի քան 17 քաղաքում ու գյուղում և հանդիպել տեղացիների հետ։ Աղմաշենեբելի շինարարի ռազմավարություն կուսակցության վարչապետի թեկնածուի խոսքով, երկրի բնակչության մեծամասնությունն ապրում է ծայրահեղ աղքատության մեջ, ինչի մեղավորը վրացական երազանքն է։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, շնորհակալություն ուշադրության համար, հետևեք հանձնարարականներին, եղեք առողջ, կհանդիպենք վաղը։2020 թվականի հոկտեմբերի 31-ին Վրաստանի խորհրդարանական ընտրություններին յուրաքանչյուր քաղաքացի հնարավորություն կունենա ինտերնետային հեռարձակման միջոցով հետևել ԿՀՅ-ում ընտրությունների արդյունքների ամփոփիչ գործընթացին։ Ավելի քան 3700 ընտրատեղամասից ամփոփիչ արձանագրությունները կուղարկվեն կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Ինչ ճանապարհ է անցնում ամփոփիչ արձանագրությունը մինչ հրապարակվելը։ Ժամը 20:00-ին տեղամասային ընտրական հանձնաժողովները փակվում են։ Հանձնաժողովի անդամները սկսում են ձայների հաշվարկը։ Քվեարկության արդյունքները արտացոլվում են տեղամասային ընտրական հանձնաժողովի ամփոփիչ արձանագրությունում։ Արձանագրությունը ներկայացվում է շրջանային ընտրական հանձնաժողով, որը հատուկ ծրագրի մեջ ներբեռնելու արդյունքում հայտնվում է ԿՀՅ-ի էլեկտրոնային տվյալների բազայում։ Ստացված արձանագրությունները փոխանցվում են օպերատորներին և կրկնակի մշակումից հետո անմիջապես հայտնվում ԿՀՅ-ի արդյունքների վեբ կայքում։ Ամփոփիչ արձանագրությունը հասանելի է բոլորին։ ԿՀՀ քո ընտրությունն օրենքն է։